Տաթևս ունիք բնակավայրին կապող ճանապարհը, որը հանրությանն ավելի ծանոթ է Տաթև աղվանի անվամբ, շահագործման է հանձնվել նախորդ տարի։ Ձնառատ ձմեռն ու Տեղումն առատ գարունը ճանապարհը շատ հատվածներում դարձրին դժվարանցանելի։ Ըստ պատասխանատուների բոլորը գիտեն, թե ինչ պայմաններում, ինչ արագությամբ է կառուցվել այդ ճանապարհը։ Բնականաբար նաև ժամանակ էր պետք, որպեսզի ճանապարհը ցույց տա, թե որտեղ է իր թուլությունները։ Հիմա վերականգնվում են բոլոր հատվածները, որոնք որ չեն համապատասխանում պահանջներին։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանի խոսքով այս ճանապարհահատվածը 3 տարբեր ընկերություններ են կառուցել։ Ընդ որում մի հատվածի նախագծումը պատերազմից առաջ էր արվել, ուներ համայնքային նշանակություն։ Մյուս հատվածներում արդեն ավելի արագ կառուցման եղանակային պայմանների նաև չենք թաքցնում որոշակի շինարարական խնդիրների թերությունների, այսինքն մի ամբողջ կոմպլեքս խնդիրներ կան եւ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով, բայց կարևորը նաեւ որ մեր մասնագետները կանխազգալով առաջեկող թերությունները ճանապարհը նախ չավարտեցին, այսինքն վերջին շերտերը տեղադրված չեն, մյուս կողմից աշխատանքներ ընդունված չեն։ Կվերացնեն, կշտկեն բոլոր սխալները, կփռեն երրորդ շերտ ասֆալտը, ինչից հետո ճանապարհահատվածը կհամարվի ամբողջապես կառուցված ու որակյալ։ Սանոսյանը հավելում է, Տաթև աղվանի չավարտված հատվածների համար պետությունը դեռ գումար չի վճարել։ Ամբողջովին նոր կառուցվող ճանապարհներին զուգահեռ Սյունիքի մարզում այս տարի նաև 10 ճանապարհ նորոգվում կամ հիմնանորոգվում է։ Այդ աշխատանքներն ընթացքի մեջ են, արժեքը մոտ 8 միլիարդ դրամ է։ Ունենք մի շարք նոր կառուցվող ճանապարհներ, որոնց մեջ կան ընդհանրապես ամբողջովին նոր, որտեղ երբեք ճանապարհ չկար այդպիսի ճանապարհներ, կան ճանապարհներ, որոնց նշանակությունը այլ էր, հիմա փոխվում է, որոնց ծածկույթն է փոխվում, հիմնանորոգվում են եւ այլն։ Դրանց աշխատանքները նույնպես բավական մեծ ծավալի են եւ նաեւ շատ ծախսատար, հաշվի առնելով որ մի շարք հատվածներ ամբողջովին նոր են։ Միայն նման աշխատանքները մոտ հիմա 17 միլիարդի աշխատանք կա, և դրանց թիվը ավելի կշատանա, քանի որ դեռ որոշ աշխատանքներում ունենք նախագծային նախահաշվային փուլը, կպարզվի, կսկսենք շինարարական աշխատանքները, կիմանանք ծրագրերը։ Ժամանակը ցույց տվեց, որ Տաթև աղվանի, նաև Տաթև շինու հայրի որոշ հատվածներ դժվարանցանելի են հատկապես բեռնատարների համար։ Դրա համար որոշել են կառուցել նոր ճանապարհահատվածներ, որոնցից մեկը կշրջանցի Վերին Խոտանան գյուղը, մյուսը Տաթևը գրեթե ուղիղ գծով կկապի Սիսիան Գորիս մայրուղուն։ Սա Տաթևն է, ծեն ճանապարհահատվածն է 18-րդ կիլոմետրը։ Ինչպես տեսնում եք, այս պահին այստեղ հողային լիցքի աշխատանքներ են տարվում։ Սա ռազմավարական նշանակություն ունեցող ճանապարհահատվածը և շինարարական ընկերությունը, ինչպես նաև պետական մարմիններն անում են ամեն ինչ, որ մինչև տարեվերջ ճանապարհահատվածը շահագործվի։ Այն շրջանցում է Տաթևի ոլորանները, ինչը թույլ կտա բեռնատար մեքենաներին մոտ 40 րոպե ավելի արագ հասնել նորավան բնակավայր։ Տաթև լծենի երկարությունը 20 կիլոմետր է, շինարարությունը երկու ընկերություններ են իրականացնում, մեկը Տաթևի կողմից է սկսել, մյուսը լծենի։ Հիմա գրունտի վատ շերտը հեռացնում, փոխարինում են որակյալով։ Տաթևով ու շինու հայրով անցնող ճանապարից նորը կարճ է 8 կիլոմետրով։ Այս ճանապարհը կառուցելով շրջանցում ենք այդ բոլոր խնդիրները։ Մեծ մեքենաները արդեն ստեղով հանգիստ երթևեք են, առանց որ ցեղ խոչընդոտի։ Գրեթե ուղիղալ դնելու։ Ունի թեկություն, բայց շատ քիչ տոկոսով, կարելի ասել սերպանտիներ չունենք։ Եթե ամառն ու աշունը անձրևոտ օրերի քանակով չկրկնեն գարնան պահվածքը, ապա ճանապարհը մինչև տարեվերջ պատրաստ կլինի ու կդառնա հիմնական ուղեգից դեպի Մայրուղի։ Սյունիքի մարզում նման ակտիվ շինարարական գործընթաց կարելի է հաճախ տեսնել ու շատ տարբեր վայրերում։ Արդեն ասֆալտի շերտ են փռում Վարդավանք, Խդրանց, Ագարակ ու Ժանիս գյուղեր տանող ճանապարհին։ Գյուղերը Մայրուղուն կապող նախկին ճանապարհի մի հատվածը հիմա Ադրբեջանի վերահսկողության տակ է։ Շինարարները 3 մետրանոց դժվարանցանելի ճանապարհը երակի լայնացրել են, երկկողմանի դարձրել։ Ընդհանուր երկարությունը 12.4 կիլոմետր է, լայնությունը 9 մետր։ Հիմնական շեշտը դնում եք հիմքերի խտացման, թույլ տեղերի բուժման վրա, որ խնդիրներ չառաջանան, նստվածքներ չլինի երկար ծառայի, շատ լավ ասֆալտ եք ունելու, բարձր կարգի ճանապարհ ունելու, միջմարզային ճանապարհ, բայց համեմատում եմ այսօր միջպետական ճանապարհի որակի հետ։ Ճանապարհի կարճ մի հատվածի հետ կապված խնդիր ունեն ևս 6 գյուղ՝ Ճակատենը, Շիկահողը, Սրաշենը, Ներքին Հանդը, Ծավն ու Շիշկերտը։ Այս բնակավայրերի բնակիչները կապան հասնելու համար նախ պետք է Մեղրի գնային, ապա նոր մարզկենտրոն հասնեին։ Ճանապարհը ավելի քան 100 կիլոմետր է։ Մեր առաջ խնդիրը դրված արագ կարգավորել բնակավայրերի կենսունակության կապի հետ կապված հարցերը։
խնդրի ի հայտ գալուց հետո նախ բարեկարգեցին Գեղանուշ գյուղով անցնող ճանապարհը կապը պահելու համար։ Հետո անմիջապես սկսեցին նոր ճանապարհ գցել սարերով ու անտառով։ Այս ուղղությունը ամենաբարդերից էր, տարածքը ժայռային է, հաճախ պայթեցումներ են արել։ Դեկտեմբերի 31-ից արդեն այս ճանապարհով կարողանում են մեքենաների բոլոր տեսակի մեքենաները երթևեկեն նշված գյուղերի հասնելու համար։ 7.4 կիլոմետր ամբողջովին նոր ճանապարհը դուրս է բերում ճակատեն, շրջանցելով խնդրահարույց հատվածը։ Այստեղ հողային լիցքի աշխատանքներն ավարտել են, նախապատրաստվում են ասֆալտապատման։ Շինընկերությունը վստահեցնում է, եթե նախատեսվածից շուտ չհանձնեն, ապա սահմանված ժամկետում նոր ճանապարհը սյուներով, ճանապարհային նշաններով կհանձնվի համայնքին։ Հիմա Սյունիքի բոլոր գյուղերի կապը քաղաքների ու մայրուղիների հետ ապահովված է, վստահեցնում է Մարսպետը։ Բոլոր այն հատվածներում, որտեղ որ նույնը Ուժանիսի ճանապարհին գտնվող բոլոր գյուղերը, նույնը ճակատենի ուղղությամբ գտնվող 6 գյուղերի բնակիչների համար կա հանրային տրանսպորտ, այո, բոլոր գյուղերի համար կա հանրային տրանսպորտ, որը նախաձեռնել է իրականացնում է աշխատանքային խմբի կողմից, իրենք մենք ապահովում ենք որոշ դեպքերում եւ մեքենաները, եւ ծախսը, կան դեպքեր, որտեղ տրանսպորտը համայնք հապետարանը մենք վարելիք, այսինքն տարբեր ֆորմատներով, բայց ապահովում ենք մարդկանց երթևեկությունը, երբ կլինի արդեն նոր ճանապարհը, վերջնական պատրաստ կլինի, այդ ժամանակ արդեն մենք կդադարեցնենք աջակցման, հա, այս ձևը։ Պետությունը որդեգրել է մի քաղաքականություն, ըստ որի Հայաստանի ցանկացած բնակավայր պետք է ունենա բարեկարգ ճանապարհ, նաև ցանկություն կա հասնել նրան, որ բնակավայրերը մեկ ճանապարհի հույսին չմնան, մանրամասնում է Սանոսյանը։ Դա է պատճառը, որ դեպի Շուրնուղ, դեպի Բարձրավան ճանապարհներ են կառուցում, Որոտանից դեպի Խոտ ճանապարհ է կառուցում, որոնք հիմնականում ամբողջովին նոր ճանապարհներ են եւ մեր այդ բնակավայրերի համար կդառնան կամ հիմնական, կամ թեկուզ երկրորդական, բայց կարևոր նորակառույց ճանապարհներ։ Թվարկված ճանապարհներից միայն Շուրնուղ տանող հատվածը դեռ երթևեկելի չէ, մյուսները թեկուզ այս պահին գրունտային են, բայց բաց են մեքենաների համար։ Ճանապարհաշինական աշխատանքների տեսանկյունից Սյունիքը առաջատարներից է։ Մարզում 2022-ին ընդհանուր մոտ 170 կիլոմետր ճանապարհ է կառուցում պետությունը, ընդ որում այս թիվը աճման միտում ունի։ Մուշեղի Սախանյան, Արման Թովմասյան, Ռոմիկ Խաչատրյան, Իրակնորյալ Ուրեր։